պատկերացրեք սորսականները իշխանության են գալի եւ դրանից հետո այդ 100 կիլոմետրի վերահսկողությունը ես կարծում եմ որևէ մեկի համար գաղտնի չէ թե ում հսկողության տակ է անցնում հարցեր կա որոնց մեր ազգագրացությունը ես զարմանում եմ հայաստանի իշխանությունը գնում հայտարարում են ընդ էի որ մարդկանց ճշտամիններ չգիտեմ Ղարաբաղի հայաստանի իշխանությունների ժողովրդին հաթաթա են տալիս թե եթե մարդկանց ընտրեք ու տակից աշխատում են ինչ-որ սորսականներ, ի՞նչ է կարծում եք, ռուսական կամ իրանական հատուկ ծառայություններ էս ամեն ինչ չեն տեսնում։ Հիմա չի բացառվում, որ չեղարկվի նաև Նիկոլ Փաշինյանի այցը Ռուսաստանի Դաշնություն ապրիլին։ Որտեղ իրանք փորձում են դայ անորոշ հետսա, բոլորը հարցեր են, որ ես զարմանում եմ, նաև վրաստ երկրորդ անգամ եմ ասում, դիմելով վարչապետ Նիկոլ Փաշինյանին, իրա պրոտոկոլը է, ինչ եք ասում, արարողակարգի ղեկավարներին։ Լավ, գնում եք Վրաստան։ Իրանց երկրի ղեկավարը կանգնում է ամբիոնի վրա, որտեղ Վրաստանի զինանշանն է։ Նայեք, ամբողջ աշխարհում ընդունված է, մյուս ամբիոնի վրա կամ լինում է ընդունվող երկրի զինանշանը, կամ ընդհանրապես որևէ երկրի զինանշան չի լինում։ Վրաստանի զինանշանի տակ կանգնում Հայաստանը ներկայացնում։ Եթե տրիվիալ բաները արարողակարգային չգիտեք, ովհետ էս է, Վրաստանի վարչապետը գա, ասենք Ամերիկայի նախագահ գա Ռուսաստան, Ռուսաստանի գերբի դրոշի բանի տակ, գերբի տակ տրիբունայում կանգնի եւ Ամերիկա ներկայացնի։ Արարողակարգերում ընդունված է ընդունող երկիր այո իր գերբը, եթե ունի այն ընդունող երկրի գերբը այդ ամբյոնի դրմը, եթե ոչ ամբյոնի վրա ոչինչ չի ուղարկի։ Նույն ամբյոնից է, բայց առանց զինանշանի։ Մարդիկ Հայաստան չեն ներկայացնում, չեն էլ հասկանում ինչ բան է Հայաստանը։ Հիմա այն ուզում են Արցախի հետ նույն խաղը խաղալ, չի կարելի, ձեզ դուք չեն տալու։ Դուք ձեր այդ հիմար գործողություններով վնասում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլև Արցախի գոյությանը։ Հասկացեք, ոչ կարելի է դրան գնալ։ Հիմա այլ Սամվել Բաբայան, Մասիս Սմայլյան, որով շատ լավ ճանաչում եմ, որով շատ բայց ես չգիտեի, որ այդ մարդիկ կարող են այդքան տրանսֆորմացվել։ Եվ հիմա էլ փորձել մանիպուլացիաների միջոցով Արցախի հասարակությանը խաբել։ Ես միանշանակ ասեմ, որ Մասիս Սմայլյանն է։ Պարզ է, Եվնեսյանի հաճախակի այցերը գաղտի հանդիպումները Մասիս Սմայլյանի հետ։ Սամվելի ես վարքագիծ եմ հասկանալու։ Իրաց պետք է դեր լինի մարդ, որը հետո ով որ իրաց է հրանգում, այդ մարդուն է հրանգի եւ իրաց միասին նույն մարդու հրանգը նույն կենտրոնից ղեկավարող կատարի։ Թե չէ ճշտամիններ են հայտարարում Արցախի հերոս Վիտալի Բալասանյան, որի ծննդյան օրն է այսօր, ես սրտան շնորհավորում եմ իրան ցանկանալի ընդրաշալում հաղթանակ, ասեմ որ բոլորն են խոստովանում, որ ես ամենան լավ քարոզարշավը տանգենց Վիտալի Բալասանյանի դրած հերակը։ Ինձ համար շատ ընդունելու հարցերի են այս վարի կարծիքով, գիտեք, Անժելա ջան, ես քո տաղավարում 10 տարի իր վարչապետ եղած ժամանակ դրա գործունեությունը միշտ պաշտպանել եմ քննադատողներից, որ քննադատել են։ Իհարկե, վերջին շրջանում իր որոշ հայտարարությունները ինձ շատ անհանգստացրել են, բայց ֆունկցիան գտնում ես կուզենայի, որ այն ուժերը, ովքեր Արցախի համար աշխատել են, աշխատում են, շարունակեն նույն կերպ աշխատել եւ հասկանան, որ վաղթե ուշ մետի են իրանք միասին ընդհանուր գործ պիտի անեն։ Ուրեմն մենք կարողանան Արցախի հիմնախնդիրը չդարձնել արկածախնդիր մարդկանց ունենան համար խաղալիք եւ չհասկանան, թե խաղալիքը ոնց կարելի օգտագործել ու կոտրեն կամ փչացնել։ Ես պաշտպանության նախարարի Դավիթ Տոմյանին եմ եւ պաշտպանության բանակի հրամանատարին։ Որոշ զինվորականներ շատ ակտիվ սոցցանցերում կարուսներ են։ Ես կարծում եմ դրանց պիտի պատժել գործից հեռացնել։ Անուններ եթե պետք է, ես խնդրում եմ Դավիթ Տոնայանին եւ պաշտպանության բանակի հրամանատարին, ես անունները կփոխանցեմ իրան։ Ընդ որում լեկտի կարուսություն են անում։ Լինելով պաշտպանության բանակի ծառայողներ, տեղից աշխատավարձ ստանալով, Արցախի նախագահի հասցեին ամենավերջի խոսքերն են ասում։ Ինչ է ասում։ Եվ ուրեմն պաշտպանում են այսպես կոչված Սամվել Բաբայանը, իբրև անդորում դա նոր չի, ես զարմանում եմ, որ մեր անվտանգության
երրորդ գլխավոր արտության աշխատակիցները չեն նկատել եւ այդ մարտիկ միջի հիմա պատժված չեն, կոչումա զնված եւ գործից հեռացված չեն։ Այդ մարդկանց հարցը ես շուտով պաշտպանության եւ բանակի հրամանատարի եւ Դավիթ Տոնյանին ներկայացնել եմ։ Դա շատ կարևոր հանգամանք է, զարմանում եմ, ուր են նայ այդ աշխատակիցները։